Արեւմտեան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեւմտեան Հայաստանի պատվիրակութիւնը Սեւրի մէջ, միջոցառումներ նուիրուած Սեւրի դաշնագիրի 100-ամյակին։ Սեւրի պայմանագիրը կարեւոր փաստաթուղթ է Հայկական հարցի արդարացի լուծման հասնելու մասին Հայաստանի Հանրապետության նախագահ։ Երկրաշարժ Ատանայի մէջ, Արեւմտեան Հայաստանի տեսարժան վայրերը, Մարջան լեռներու բահված գեղեցկութիւնը։ Ռուսաստանի մէջ Առնո Բաբաջանեանի պատվին անվանակոչերեն Պերնադարնավը։ Օբուս միջազգային երաժշտական փառատոնը հագեցած ծրագիր կխոստանա։ 2020 թվականի օգոստոսի 10-ին Արեւմտեան Հայաստանի Կառավարական պատվիրակութիւնը նախագահ Արմենակ Աբրահամյանի գլխավորությամբ այցելեց Փարիզի արվարձանին մեջ գտնվող Սեւր քաղաք և մասնակցեցավ Սեւրի դաշնագիրի 100-ամյակին նախատեսված միջոցառումներուն։ Միջոցառումը սկսավ Սեւրի ջենապակու գործարանի թանգարանի փագին մեջ։ Ելույթով հանդես եկավ Արեւմտեան Հայաստանի ազգային ժողովի նախագահ բարոն Լեոնարդո Բասմաջյանը, այնուհետ ներկաները տեղափոխվեցան մեծ դահլիճ, որտեղ 1920 թվականի ճիշտ այսօրը ստորագրվեցավ Սեւրի դաշնակիրը։ Ներկաները մեկ վայրկյան լրությամբ հարգանքի դուրս մատուցեցին հայերութեմ իրակորձված ցեղասպանության անմեղ զոհերի շատագին։ Մեծ դահլիճին մեջ իր խոսքով հանդես եկավ Արեւմտեան Հայաստանի նախագահ Արմենակ Աբրահամյանը, որը ուղերձը կներկայացնեն կստորև։ Բարոն նախագահ, Արեւմտեան Հայաստանի հայ ժողովրդի և ցեղասպանությունը վերաբրածներու անունով մենք կողջունենք ցեզի և կհայտնենք մեր խորին երախտագիտությունը 1920 թվականի օգոստոսի 10-ին ստորագրված Սեւրի պայմանագիրի 100-ամյակի կապակցությամբ։ 1920 թվականի առաջին համաշխարհային պատերազմի ավարտ են ետք հաղթանակած դաշնակիցները Սեւրի մեջ ստորագրեցին միջազգային խաղաղության պայմանագիր, որու 88-93 հոդվածները ի թիվս մնացածին, որոնք կվերաբերվին Հայաստանին, բարդաթիր օրինական ուժ ունին Թուրքիո համար։ Այն Թուրքիո, որը մասնակից լալով պայմանագիրին, մեկ անգամ ևս ջանցած է Հայաստանի անկախությունը և հետագային Ամերիկա Միացյալ Նահանգներու նախագահ Ուդրովիցոնին թույլ տված է ստորագրել 1920 թվականի նոյեմբերի 22-ի իրավարար վճիրը, պաշտոնապես սահմանազատելով Թուրքիո և Արեւմտեան Հայաստանի միջև սահմանը։ Այսօր գլրան ավելի քան 21 պետություններու կողմ է ստորագրված բազմակողմ պայմանագիրի 100-ամյակը և որու վավերացումը չի սահմանափակվիր որևէ սահմանված ժամկետով։ Հետևաբար Թուրքիան 1923-ին Լոզանի պայմանագիրի ուժի մեջ մտնել է ետք, 1924-ի օգոստոսի 6-ին Սույն պայմանագիրի 16-րդ և 25-րդ հոդվածներուն համաձայն հրաժարվեցավ բոլոր տարածքներեն, որոնք չջանցվեցան որպես Թուրքիո ինքնիշխանություն, մասնավորապես և ներառյալ Արեւմտեան Հայաստանը։ Այսօր Թուրքիան բռնակրավեր է Արեւմտեան Հայաստանին պատկանող տարածքները, այն Հայաստանի, որը 2016 թվականի հունիսի 24-ին վավերացուց Սեւրի պայմանագիրը։ Մենք կսպասենք ձեր աշխույժ միջնորդությանը այս հարցին և հուսով ենք, որ ձեր երկիրը կկատարե հնարավորին ամեն ինչ, որպեսզի Թուրքիան վերջտա հայկական տարածքներու քրավմանը։ Արեւմտեան Հայաստանի ժողովրդի և մեր իշխանություններու անունով մենք ևս մեկ անգամ խորին երախտագիտություն կհայտնենք ձեր պետությանը։ Հարգանքներով Արմենակ Աբրահամյան, Արեւմտեան Հայաստանի Հանրապետության նախագահ։ Դահլիճին մեջ իր խոսքով հանդես եկավ նաև ազգային ժողովի պատգամավոր բաստամթահանը։ Տեխնիկական թաթարեն ետ միջոցառման մասնակիցները շարունակեցին փագին մեջ սկսած արարողությունը հայերութեմ իրակորձված ցեղասպանության հիշատակի խաչքարի մոտ։ Ելույթ ունեցան Արեւմտեան Հայաստանի ազգային խորհրդի անդամ դիգին Լիդիա Մարգոսյանը, ազգային ժողովի նախագահ բարոն Լեոնարդո Բասմաջյանը։ Ներկաները ամփոփեցին միջոցառումը Արեւմտեան Հայաստանի օրհներգի կատարումով։ Միջոցառման ամբողջական դարբերը կհասանելի գլաշուտով մեր կայքեն և YouTube-յան ալիքով։ Սուրյական հեղինակավոր Ալ Ազմենաթերթը հրապարակել է Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանի բացառիկ հարցազրույցը։ Արմեն Ֆրեսին այս մասին հայտնեցին Հայաստանի Հանրապետության նախագահի աշխատակազմի հասարակայնության հետ կապերու վարչութենեն։ Հարցազրույցի շրջանակներուն Հայաստանի Հանրապետության նախագահը մասնավորապես ասաց է հետևյալը. Սեւրի պայմանագիրը իր բնույթով խաղաղության պայմանագիր էր և այդ առումով իրոքային կարող էր արմատապես լուծել մեր ռեգիոնի ամենախրթին հարցերեն մեկը՝ հայկական հարցը։ Թուրքիան ու Հայաստանը կհամացայնեին Էրզրումի, Դրաբիզոնի, Վանի ու Բիտլիսի նահանգներու մեջ երկու պետություններու միջև սահմանազատումը թողնել Ամերիկա Միացյալ Նահանգներու որոշմանը։ Սեւրի պայմանագիրը չարժանացավ լիակատար վավերացման, հետևաբար կմնա անկատար, և ճիշտ է Հայաստանի մասով որոշումները միջազգային քաղաքական իրադրության փոփոխության պատճառով չեն իրականացված, սակայն այն նաև երբևէ չեղյալ չէ հայտարարված։ Հարցազրույցը ամբողջական կարող է ընթերցել Արմեն Ֆրեսի Գայքեչեն։ Օգոստոսի 10-ին Արեւմտեան Հայաստանի ադանանահանգի Քոզանի շրջանին մեջ 3.8 մագնիտուդ ուշքնությամբ երկրաշարժ գրանցվեր է։ Երկրաշարժը գրանցվեր է Վաղարավոդյան, ստորգետնյա ցնցումները գրանցվեր են ընթերքի 32.66 կիլոմետր խորության վրա։ Երկրաշարժը զգացվեր է նաև Ադանայի հարևան շրջաններուն և Օսմանիե նահանգին մեջ։ Նախնական դեղեցություններու համաձայն մարդկային և նյութական գորուստներ չի գան։
Արեւմտեան Հայաստանի Թյունջելինի հանքի Օվաջոք շրջանին մեջ գտնվող Քաթեր լիջերը մուգ կապույտ գույնով, կանաչ մարգակետիններով եւ գույնսկույն ծաղիկներով կգրավեն բնության սիրահարների ուշադրությունը, հատկապես ամռան ամիսներուն։ Բնության սիրահարները գլողան եւ գզովանան լիջի ճյուղերուն մեջ, նույնիսկ երբ անոր ջերմաստիճանը կդադանվի դասեն 20 աստիճանի միջեւ։ Բնության հրաշալի համարվող լիջերուն մեջ հագեցած հանքիստ վայելերը ետ կայցելուները վերաթարցի ճանապարհին սարգը բարձրանան դիդելու 5 լիջերու համայնաբացկերը։ Թիդահարտագի նմանվող սարի վրա են հնարավորություն կունենան լուսանգարել նույն կադրի մեջ գտնվող բոլոր լիջերը միաժամանակ։ Օգոստոսի 9-ին հայ և սովետական կոմպոզիտոր ԽՍՀՄ ժողովրդական արտիստ Առնո Բաբաջանեանի ծննդյան 100-ամյա գիշերին Վլադիվոստոկի ձովային արևդրական ավանգիստին մեջ տեղի ունեցել է տրանսօվկիանոսային փեռնադառնավերեն մեկը հռչակավոր կոմպոզիտորի պատվին անվանակոչելու միջոցառումը։ Միջոցառման ընթացքին Ռուսաստանի Թաշնության մեջ Հայաստանի Հանրապետության թեսպան Վարդան Դողանյանը շնորհակալություն հայտնել է կոմպոզիտորի հիշատակին նվիրված նախաձեռնության հեղինակներուն։ Հայաստանի Հանրապետության դիվանագիտ գանարակելության ղեկավարը նշած է, որ Առնո Բաբաջանյանը այսօր ալ գշարունակ է մնալ հայ-ռուսական բարեկամության խորհրդանիշը, իսկ անոր երաժշտական ժառանգությունը Հայաստանի, Ռուսաստանի և նախկին խորհրդային հանրապետություններու մշակութային ժառանգությունն է։ Միջոցառումը շարունակված է համերգային ծրագիրով, որտեղ Նևլեսկի ձովային համասարանի էստրադային նվագախումբը կկատարեր Առնո Բաբաջանյանի հայտնի գործերը։ Օբուս միջազգային երաժշտական փառատոնի 5-րդ համերգաշրջանը պիտի իրականացվի առցանց ցեվաչափով։ Նախագիծը կանցկացվի 2020 թվականի օգոստոս և սեպտեմբեր ամիսներուն։ Այն կներառի ծավալում մշակութային ծրագիր, համերգներ, տեսակրություններ, բանախոսություններ և հարցազրույցներ հայ և օտարասկի արվեստագետներու մասնակցությամբ։ Արմեն Պրեսի հաղորդման փառատոնի հատուկ հյուրն է Մյունխենի Պետական կամերային նվագախումբը՝ դիրիժոր Կլեմենս Շուլտի ղեկավարությամբ։ Նվագախումբի համերգը և փառատոնի շարք այլ միջոցառումներ նվիրված են Լյուդվիգ վան Բեթովենի ծննդյան 250-ամյա հոբելյանին։ Փառատոնը իրականացնե Արտ Կոնցեպտ միջազգային ասոցիացիան, Հայաստանի Հանրապետության գրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության աջակցությամբ։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Անուշ Ստեփանյանի կատարողությամբ «Խիո-խիո» ստեղծագործությունը։Ես հալուագյան փողջական դարպերակը ներկայացված է Արեւմտեան Հայաստանի պետական հերուստադեսության բաստոնական գայքեչ են։ Մնացեք խաղաղությամբ։